Շապատորը Կասյանի վրա նորից կլինի մարդաշատ ու բերքարատ։ 100-ից ավելի ֆերմերներ առաջին ձեռքից կվաճառեն իրենց աճեցրած մթերքը։ Գյուղատնտեսության նախարարությունը վերսկսում է գյուղմթերքի ավանդական տոնավաճառները։ Սեղանները, տարածքը ամբողջովին կշարքները տրամադրում ենք անվճար, որպեսզի գյուղացիական տնտեսությունները լրացուցիչ ծախսեր չկատարեն։ Առայժմ կգործի միայն Կասյանի տոնավաճառը, հետո արդեն նաև կենտրոն համայնքինը, անհրաժեշտության դեպքում տոնավաճառներ կկազմակերպվեն նաև մյուս համայնքներում։ Գյուղնախարարությունը ֆերմերներին կօգնի նաև գյուղ տեխնիկան թարմացնելու հարցում։ 5 մարզերում գործում են տեխնիկայի կայաններ, մատչելի պայմաններով պետությունը պատրաստ է 9%-անոց լիզինգի 5%-ն էլ վճարել, որպեսզի մաշված տրակտորների ու մյուս տեխնիկայի փոխարեն գյուղացիները գնեն նորը։ Կայքի միջոցով պետք է գրանցվել, այնուհետև ձևավորվում է զամբյուղը, տեսեք։ Եվս մեկ աջակցություն արդեն Սպայկա ընկերությունից օնլայն Armzon հարթակում գյուղացիները կարող են վաճառել իրենց մթերքը դեռ միայն Մոսկվայում ու Կրասնոդարում, հետո արդեն աշխարհագրությունը կմեծանա։ Միջնորդավճար չկա, պետք է պարզապես դիմել Սպայկային։ Փոքր ընկերությունները, որոնք չեն կարող թույլ տալ իրենց շատ մարքեթինգային ծախսեր, կարող են այս խողովակի միջոցով, այս հարթակի միջոցով իրենց ապրանքը արտահանել, վաճառելուց հետո էլ պարտքեր չեն առաջանում գյուղացիների կամ վերամշակողի մոտ, անմիջապես պայքան վճարում եք իրականացնի։ Արտահանման խնդիրներ ունեցող տնտեսվարողներին կօգնի նաև արտահանման նորաստեղծ կոորդինացման կառույցը, ՓՄԶ-ներին կաջակցեն որակի, վաճառքի, լոգիստիկ ու մաքսային խնդիրները լուծել։ Մանուիրիցյան, Նարեկ Գալստյան, ժամը լրատվական։